Հանրապետյան և աստղիկների տարբեր եթերաշրջաններից մասնակիցներ, Ռոմ ոնց էր, քեզ լավ էր, հանգիստ էր, ապրես, հիմա պետք է լսենք շատ բարի մարդիկ, ինչ խորհուրդներ կտան քեզ և ինչ կասեն, դու ով կուզես առաջինը խոսի, ինձ համար մեկ է, արի սկսենք հյուր ժուրից, Սուզան Մարկարյանից, լավ? Ողջուն եք Սուզան Մարկարյանին և հասկանակ արդյոք հետևում եք Սուզան նախագծին և ընդհանրապես ինչ կարծիք եք աստիկի մասին և կոնկրետ ռոմանի ելույթից։ Ընդհանրապես այս վերջին նախագիծը, վերջին համերգը դիտել եմ և ուզում եմ ասել այսօր ռոմանին, որ հրաշալի երգ է ընտրված և ամենակարևորը նույնքան հրաշալի էմոցիա ունես քո մեջ, Ռոման ջան, և ես այնպիսի տպավորություն ունեմ, որ դու ամեն ինչ ինչի մասին երգում ես հասկանալով ես երգում, որը շատ ողջունելի է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Սուզան։ Վարդան, հրաշք տեսար արդյոք այս կատարման մեջ։ Նախ ասեմ, որ ես էլ նույնպես առաջին անգամ եմ մասնակցում ուրեմն այս հաղորդաշարին և ինձ համար շատ հաճելի է, քանի որ երեխաներ են մասնակցում բոլորը և ամեն մեկը ձգտում է ցուցադրել իր շնորհքը, իր տաղանդը։ Այսօր այստեղ այս պահին Բիթլզի երգը կատարելուց, իհարկե առաջին անգամ հայերեն լեզվով լսեցի այն, կարող եմ ասել, որ շատ գեղեցիկ կատարեց, շատ լավ կատարեց իր տարիքի համեմատ, այն շատ լավ կատարեց, շատ լավ զգում էր, ամենակարևորը իր ներքին ազնվությունն էր, մաքրությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Վարդան։ Սա հյուրերի կարծիքն էր, իսկ մշտաբնակները ինչ կասեն։ Նարեկ։ Ես մի քիչ ճիշտ ասած, ես հիմա այսպես ցուցակը նայում եմ, ով ինչ է երգելու, ես վախենում եմ այսօր շատ սուբյեկտիվ լինեմ, օբյեկտիվ չկարողանամ լինեմ, որտեվ բոլոր մեր էպոխայի այսպես ասած երգերն է։ Ռոման, միայն մեկ բան ունես, բալես, միշտ այդ վախը կա, որ նոտաներից մի քիչ դես անսպասելի ձևով, որտեվ ինչքան ժամանակա ես քեզ արդեն հետևում եմ, ինչպես ասվում է, միշտ զգուշ եղի, հա, ցավը տանը, միշտ այդ ֆալշերին, բաների հանդեպ շատ զգու, այսօր շատ ավելի զգուշ էր, քան անցյալ անգամ, երբ երգեցիր, բալես, այդ շատ լավ է, մեկ էլ մի բան եմ ուզում ասեմ, Լիլիթ, հետևը հարազատ երեսներ տեսա, որ երգում էին, որոնք ժամանակին այսպես կանգնել են, երգել են աստղիկները, մեծերը, ու մի ապշելու բանը զգացի, մի կողմից Բիթլզ, մի կողմից նրանց, մի կողմից այս նոր սերունդը, ես էլ եմ երևի ընտանիքի անդամ դառնում, հոյակապ նախագիծ է, ողջունում եմ։ Շնորհակալություն, Նարեկ։ Լիլիթ։ Ես իսկապես հուզված այստեղ նստած էի, որտեվ ասում էի Ռոմանը միայն, թե հանկարծ նոտայից չշեղվի, հանկարծ չէ, շատ ուրախ եմ, որ լսեցիր, ֆանագրաման լավ երգեցիր, կուզեի մի քիչ ներքևների նոտաներին ավելի ուշադիր լիներ, որտեվ կարող էիր դրանք հնչեցնել, խնդիրը միայն ցածր տոնայնությունը չէր, մնացածը իսկապես և ներքինը դեր աշխատում և դու այսօր ինձ շատ դուր եկավ, Ռոման, շնորհակալություն Լիլիթ, թող լինի Ռոմանը մեր նախագծում և դրա համար պետք է շատ ակտիվ քվյարկեք, Ռոմանի հերթական համարն է 01, հիշեք, քվյարկեք։